շատ խորհրդանշական է, որ մենք այսօր Գյումրիում ենք, Պուտինը Բաքվում է, մենք Գյումրիում ենք, Գյումրին այդ իմաստով շատ սիմվոլիկ է, և այն բոլոր նաև վտանգները և սպառնալիքները, որոնք կարող են առաջ գալ Պուտինի Բաքու այս այցից, կարծում եմ մենք մաքսիմալ կարող ենք նաև այդ իմաստով ամենտանգային բարձիկներ ապահովել մեզ համար, եթե կարողանանք ուրեմն այս նախաձեռնությունը իրապես կենսագործել, կյանքի կոչել։ Առաջին պատճառը, հավանաբար հետևել եք մեր ելույթներին, հարցազրույցներին, այս ամենի նախաձեռնության անվտանգային գործոնն է, և այն սպառնալիքները, որոնց մասին ոչ միայն այսպես փորձագիտական դաշտում է խոսվել, հայտարարվել, նաև արտգործնախարարությունն է հայտարարությամբ հանդես եկել և ասել, որ COP29-ից հետո նոյեմբերի վերջին Հայաստանի նկատմամբ կարող է ագրեսիա գործադրվել, և մեր նախաձեռնության հիմքում նաև այդպիսի հեռանկարը ուղղակի չեզոքացնելն էր։ Եվ մենք շարունակում ենք հավատալ, որ ինքնին այս նախաձեռնության մեկնարկը էլ ավելի ամրապնդելու է Հայաստանի դիրքերը, Հայաստանի նշանակությունը արևմուտքի համար, եվրոպացի մեր գործընկերների համար, և այդ իմաստով մենք այս գործընթացը շատ ավելի ենք կարևորում, քան բուն Եվրամիության անդամակցությունը, որտեղ այս գործընթացը և ժողովրդի մասնակցությամբ այս գործընթացը ստեյության հանձնարարական է Հայաստանի գործող և ապագա բոլոր քաղաքական իշխանություններին և ընդդիմություններին հետևել այս ընթացքին, այս հանձնարարականը, այս հանձնարարականին, այս առաջադրանքին, որ հիմա մենք պատրաստում ենք, որով մենք պատրաստում ենք դիմել ժողովրդին և ժողովրդից ստանալ համաձայնություն Եվրոպական միության անդամակցության հայտ ներկայացնելու և ի վերջո անդամ դառնալու։ Հետևաբար կարծում եմ, որ նաև Գյումրիում լրագրողների հետ հանդիպման այս հնարավորությունը շատ այսպես նշանային է, Գյումրիում է նաև ռուսական ռազմաբազան, և հասկանալի է, որ Հայաստանը ըստ էության վերստին անկախանալու գործընթաց է մեկնարկում այս նախաձեռնությամբ, և հենց Գյումրիում ուզում եմ, որ մենք մեր նախաձեռնությանը հաջողություն մաղթենք։ Շնորհակալություն։ Չմոռանաք հավանել տեսանյութը և բաժանորդագրվել CivicAM-ի YouTube-յան էջին։